Ասես, որ այսօր առաջին անգամ պարոն Շիշխանյանը բերվեց դատանի, ի՞նչն է փոխվել։ Սայլակ գտա, կանաչ գույնի, ակներով։ Իրեն ինչպե՞ս է զգում, փորձաքննության արդյունքներին դուք ծանոթ եք։ Փորձաքննությունը եզրակացություն տվեց, որ պարոն Շիշխանյանը ի վիճակի է գտնվել դատական քննության ընթացքում, դատավարության։ Ինչը մեր կողմից չէր վիճարկվում, հակառակը ի սկզբանե մենք ասում էինք, որ ինքը ի վիճակի է գտնվել դատական նիստի դահլիճում նիստի ժամանակ, ընկալել դատավարության ընթացքը և մասնակցել։ Դա մենք միշտ ասել ենք, դա վիճելի չէր։ Պարզապես մենք ասում ենք, տրամադրեք հնարավորություն, որպեսզի ինքը գա դատարան։ Այսօր ի վերջո 6 ամիս հետո մի հատ սայլակ գտնվեց։ Իսկ ի՞նչ է ցույց տալիս, որ այսքան ժամանակ չէի կարող գտնել, թե ցանկություն չկար, որ բերեին, ի՞նչն է պատճառը։ Ցուցում կար չբերել ու դատավարությունը չսկսել։ Ես ոնց հասկանում եմ, կա ցուցում այս դատավարությունը ձգել։ Ու այս դատավարությունը ձգձգվելու է տարբեր պատճառներով, ընդ որում ամեն անգամ ձգձգվելուց, այսպես, ուրեմն, մեղադրողներն ու դատավորը տպավորություն են փորձելու ստեղծել, որ ձգձգվում է պաշտպանական կողմի պատճառով։ Սա է իմ։